Սիրելի քույրեր եւ եղբայրներ, բարի լույս ձեզ, դերով շնորհքով, այսօր եւս առիթը պիտի ունենանք Աստծո խոսքին միջոցով հաղորդակցելու իրար հետ, կաչալերվելու եւ զորանալու խոսքին միջոցով, որ պիտի լսենք, աղոթենք, որ ինչ որ լսենք մեր մտքերում մեջ պահենք այս օրերուն, որովհետեւ զանազան նյութեր միայն մեզ դարաբեցնելու չանան այս օրերուն, այս աշխարհի մեջ, ուրեմն ուրախանանք տերոջ խոսքով, ինչ որ ալլա այդ, որովհետև պիտի ծառայե միայն մեր բարիքին համար, մենք լսենք ու շատերուն հետ բաժնեցինք առիթներ ստեղծելով կյանքի ընթացքին, դեր Իսուսի պատվական անունով կխնդրենք իր բարիքին համար, ամեն։ Սիրելիներ, այս առավոտյան մեր նյութը մեր ագաչներուն լավ չհնչող հարցումն է, որ գսե, մահը օրհնություն, թե անեծք, մահը օրհնություն, թե անեծք։ Եթե նյութ մգա, որ մարդ արարածին ամենեն շատ ահու թողը պատճառե, անալ մահվան նյութն է, ու մարդիկ կարելի եղածին չափ կխուսափին անոր վրա մտածել է, անոր վրա խոսել է, ու գչանան իրենց մտքերեն ու նյութերեն դուրս բերելու զայն, ավելի գնախնդրեն խոսին իրենց հաճույք և ուրախություն պատճառող նյութեր, փոխան զիրենք անհանգստացնող և դրամատրությունը ավրող մահվան հարցով սպահվելու։ Մահվան նյութը սոսկում կպատճառե և շատերուն քունը կպաղցնե գիշերները և իրենց դակնաբի մեջ կսպասեն առավոտյան լույսին, որ երբեմն շատ երկար կդևե ծակելու։ Բայց ինչը մահը, որ մարդիկ այս կայն վրդովեցուցիչ կգտնեն մահվան հարցը, անշուշտ շատ մը պատճառներ կան, որոնց մեն առաջինն է հավիտենական բաժանում սիրելիները, որոնց հետ մենք ապրեցանք լավ կամ քեշ օրեր, թյուրին կամ դժվար ժամանակներու մեջ, զիրար սիրեցինք և իրար վայլեցինք, երբեմն ալ մեկզ-մեկ ծավծուցինք, գամա թե ագամա։ Եվ ահա հասած է ժամը, որ վերջնականապես բաժնվին իրար մե, մեի մնալ չտեսնվելու պայմանով այս աշխարի վրա, երին ցկելով անուշ և կամ ցավ պատճառող հիշատակներ իր սիրելիներուն, որոնց մեզ շատեր չեն մործվիր և նույնիսկ գհիշվին ժամանակ առ ժամանակ մեր սրդերը ընկջելով։ Գսվի թե մահվան լուրը շատ ավելի արագ կդարածվի, քան թե ուրախության լուրը, չիտակ է, բայց ինչու մարդոց ուրախության պատճառները տեսակավոր են, որոնք բոլորն ալ ժամանակավոր են և օրը վերջ պիտի գտնեն, և մարդոց համար շատ մեծ նյութ մը չէ ուրիշի մը ուրախության մասին խոսիլ և տարածել, բայց երբ հարցը մահվանը վերաբերի, թուր տրացի այլևս հանդիպողին լուր գուտան, ժամանակ մը գար, որ մահացներ կղրգվեին մեր դողին ծանոթներուն և ցայնասպյուրիներեն մահվան քուժը կաղորդեին, իսկ ներկայիս սելյուլերներով, պչչային այդ հերացայիններով, ոչ թե միայն շրջանը, այլ բոլոր աշխարհ լուրը կդարածվի մահվան քուժին կայծակի արագությամբ, մարդիկ դեղի, անդեղի հարցումներ կսկսին հարցնել մեր նողի մասին, ձերը թե երդասարդ և ինչ է մահվան պատճառը, արգած, հիվանդություն, եթե ոչ պտական մահ, հարուստ թե աղքատ, նույնից սկած ժառանգի մասին ուզեն խոսիլ և կիտնալ, իսկ նաև կան անշուշտ անգեղ ծանոթներ և բարեկամներ, իրենց խորին վիշտը և գարեկցությունը կհայտնեն մեր նողին հարազատներուն, ներկա գլան թաղման արարողության, ու շատեր մինչև գերեզմանատուն կընկերանան իրենց վերջին հարկանքի դուրկը մատուցելու ողբացյալին ու ցուրտ հողին կանցնեն զայն, ու հիշատակը անտարան մնացելով մեր նողին էջը փակված կհամարեն։
Օր մտեղ մնեի, ու կանի մգիներ հավակված էին նպատակի մամար, ու իրենց նյութը մահվան նյութներ, գնգան մեկ հսավ, աման, ով ինչ դարերը հետը, որ մենք ինչ տանինք, դիգինսի դուն հետըտ շատ կարևոր պանմը պիտի տանիս, երբ այսսի բոլոր դիգինները ինձի նայեցան, որովհետև ըսածս իրենց հետաքրքրությունն ալ արտընծուց, ու շարունակեցի ասելով, բոլոր կյանքիդ մեջ ըրած գործերդ հետըտ պիտի տանիս, աստծո առջև ելնելու և հաշիվ տալու։ Գինը շփոթ վիճակի մոտ մատնվեցավ և լուր մնաց։ Գուսամ, որ այս խոսքերը զինք անհանգիստ կնեն, որպեսի շիտակ մտածե մահվան մասին։ Սիրելիներ, այսօր աշխարհ լեցված է անհավատներով, որոնք ամեն տեսակ գիտություն համբարած են, և դակավին կշարունակեն գիտնալ ամեն նորություն և հետևիլ անոր, բացի աստուծո խոսքին գիտությանը, որ հին և ժամանակավրեպ պամ գսեմեն, ուշադեր հրյական պրոպագանդայի կիրկ մենը գսեն, սուպքիքին ամար անշուշտ, ու նաև վերացական գտնեն անոր մեջ եղած գիտությունները, որոնցմով իրենք երբեք չեն հետաքրքրվիր, և դկետ և հին կլուխ կհամարեն աստուծո հորդյալ զավակները։ Տեպադահի օրմը, որ հանդիպին աստուծո զավակներուն, որոնք աստուծո խոսքով գպործեն լուսավորել իրենց խավարած միտքը և իրենց աչկերը պանալ աստուծո հավիտենական սուպ խոսքին վրա, որպեսի մահվան կունը չքնանան, ինչպես որ գսե Դավիթ թագավոր իր 13-րդ ծաղմոսի մեջ, ճիշտ հոն գսկսի մերժումը, անդեսումը և հալածանքը աստուծո զավգին։ Սիրելիներ, մահը ներգա աշխարի մեջ, խաղալիք դարձած է մարդոց մտկերուն և ցերկերուն մեջ, և զայնգը գործած վի տժոխային ծրակիրներու գործածության համար։ Բադալիներ գործած վին, որպես վայթուցի կրումպեր, բարձապես շատ մարդիկ մերցնելու համար։ Այսօր աշխարհ լեցված է անպնական մայրով, և մահվան անտեպ մարդոց սրդերը գարձրացած են, շատ բնական կտեսնեն, երբեք ծավ չեն պատճարեր իրենց մահերն ու մահդարաժամները, Եբրայեցիս 9:27-ը գսե, մարդոց սահմանված է մեկ անգամ մեռնիլ, իսկ հատկե հետո թադաստան։ Ուրեմն աշխարհի մարդիկը մեծ պատրաստություն ունին ընելիք, մահը իրենց չհասած, քանի խոսվի իհետ մահու թադաստանի մասին, որ իրենց համար բիդլա անխուսապելի, հոն ուր որպես թադավոր նստած է հայր աստված իր ճշմարտության և արդարության հիմը եղող աթորին վրա, թադելու անորենները, քողերն ու ոճրակորձները և անզեղջ համայն մարդկությունը աշխարի, և որու առջև մի միայն պիտի բաբանցին և երբեք արդարանալու խոսքը պիտի չունենան, և հավիտենապես գորստյան պիտի տադաբարդվին արդար թադավորին վճիրով, որ պիտի սե իրենց մեկտի կացեք ինձ մե անիծյալներ, թուրսի խավարը թուք, որ անորենություն կործեիք, և ասոնք բոլորը պիտի չնեն հավիտենական տժողք, ուր իրենց համար ամենափոքր հույսի նշույլը իսկ պիտի չլա, մեյմը որ տժողքին թուրը ասոնց վրա կոցվի, այլևս հավիդյան պիտի չպացվի, տժողքին ահավորությունը այս է, որ հոն ամեն ինչ հավիտենական է, որդը, գրագը, դանշանքը երբեք պիտի չտատրին, երգրի վրա հիվանդության մգամ վիշտիմը բարեկային, մարդիկ զիրենք սիրող բարեկամները որոշ սպոպակ կունենան, բայց տժողքի մեջ դանչվողները
մեղավորներու եւ թևերու ծաղրանքի արարգան միդելլան, երկրի վրա մահը մարդիկը գպրգե իրենց ծավերեն, բայց թժողքի մեջ մահ չգա, որ իրենց ծավերեն ազադին, մերնիլ չգա, որ մեգը հանկստանա, մահը երկրի վրա կազանիմը երևույթ ունի, բայց հոն հրեշտագիմը բիդի նմանի, եթե գարելի լար, որ մահը թժողք մտներ, բոլոր տադաբարդվածները անոր երկրպագություն միդնեին, ամեն լեզու բիդի պարապաներ զայն, ու ամեն սիրտ բիդի կովապաներ մահվան, որովհետև իրենց ծավերեն և դանչակներեն բիդի ազադեր զիրենք, անգամ ևս մերնելով թժողքի արհավիրքին մեջ, և այս միդելա չաբաշխարող մարդկության վիճակված հավիդենական աբական, որ է հավիդենական գորուստ, արագի դեղանցած խոս մգա, որ գսե, եթե թուն չմերար, չտեսար, որ ուրիշը մերավ աշխարի վրա այսօր, արդյոք գամ եք, որ այդ անիծյալ թակաղը տեսած չէ, որում մեջ կբարգի անշնչացած մարմին մը, ու մարդիկ կաստվին, գուլան ու ոտքի կգենան, որպես հարկանք, ու ժանակնի էդո ամեն ինչ կմորնան։ Արդյոք կա մեկը, որ հարցնե մահվնե վերջ ինչ կա, և թե օրմա այդ թակաղի մեջ ինքնալ բիդի բարգի, և ուր բիդի երտա։ Սիրելիներ, այս արագին հիման վրա, եթե մարդոց հետաքրքրությունը արտնա մահվնե վերջ ըդլալիքին, մարդիկ կսկսին իրենց հոգիին մասին մտածել, և գտիմեն աստուծո խոսքին առանց ժամանակ գործընցնելու։ Դարիներ առաջ Ֆրանսայի նախագահներեն մին իր նախագահության շրջանին ավարտին գդարաբեր այդ անիծյալ հիվանդութենեն, արդեն ինքնալ հասած էր իր յանքի վերջին օրերուն, զինք տակտաբեցնող սա հարցումը հարցուց խորհրդականներուն ասելով. Կես կիլյա ապրելամոր, այսինքն մահվնե վերջ ինչ կա, ինչ որ գիշեմ, շատ մահավդացյալներ փորձեցին օգնության հասնել նախագահին, նամակներ քրելով, ուր բացատրելով և լուսավորելով, լուսապանելով, ու իր հարցման որպես պատասխան տեղյակ բայեցին զինք, թե ինչ կար և թե ինչ կսպասեր իրեն մահվնե վերջ, հոգիմը փրկելու համար հավատացյալներուն ըրած այս մեծ ճանկերը ինչ արդյունքի հասան չեմ գիտեր։ Արդյոք Էլիզեի բալադին դիվանաբեդը հանցնեց նամակները նախագահին, ով գիտե։ Բայց կցավին, որ մարդիկ այս հարցումը չեն հարցնել իրենց երիտասարդության ադեն, առողջության ժամանակ, որպեսի դերոջ պարկին պարկ բերեն իրենց կյանքերով, և իրենք ապրին իրենց հոգին գադարյալ խաղաղությամբը, վստահ լալով իրենց հոգվույն աբակային վրայով փոխանակ սպասելու իրենց կյանքի վերջալույսին, ուր այլևս հավադալնա դժվար գտարնա իրենց հոգին բրգելու համար։ Սիրելիներ, Աստծո պարկ ուտանք այն մեծ սիրույն համար, որ մեզ սիրելուն մեզի երկինք փոխադրող ճամփամը բացավ, իր միածին ղրգելով աշխարհ, որ իր սուրբ արյամ մեզ զախուարավ աշխարհի ժողովուրդներեն, մեզ իրեն կաչելով ու մեր մեջ հավատ տնելով, ու մեզ իր սիրույն մեջ պահեց, ու նաև պաշտպանեց մեզ, երբ մեր վրա հարձակեցան վիշտ ու ցավ, փորձություն և դարաբանք մինչև այսօր, իր խաղաղությունը դալով մեզի, հավատարի մնալով իր խոսքին, որ ցավ ցեզի հետ բիդլամ մինչև աշխարի վերջը։ Սիրելիներ, մենք գիտենք, թե մահը ցավ կպատճարի մեզի,
Եվ իր քալուստով շադերուն աչկերը կտրչե, եւ սրդերը կգոդրե, ու սիրելի ներ կերացնե։ Սակայն, որպես հավատացյալներ, մենք վստահ գիտենք, թե այս բաժանումը հավիտենական բաժանումը չէ մեզի համար, մահը բարձաբես քունի շրջանն է, որ մեզ պիտի արթնան դեր Հիսուս Քրիստոսով ննչողները հարության առավոտուն, փողը հնչվելուն մեզ ու մեր սիրելիներուն հետ պիտի հափշտակվինք երգինք, ուր մեր դերը մեզի համար կպատրաստե փառավոր հավիտենական ժառանգությունը երգնքի մեջ, ու մեզ մասնագից պիտի դարձնե երգնային պարքին, ուր բոլոր հավատացյալներս զինք պիտի պարապանենք, նոր երգեր երգելով երգնքի մեջ, մեզ մի առաջ կացող բոլոր հավատացյալներուն հետ, որոնք նաև կսպասեն փողին հնչվելուն, որպեսի դուրս գան քերզվաններեն ու հավիտյան մեզի հետը լան դերոջ պարքին մեջ, անվերջանալի թարեր, ուր մեր դերը մեզի մորցնել պիտի դա մեր երգնային դժվարությունները եւ չարչարանքները, ու մեր արցունքները պիտի սրբե իր սուրբ ձեռքերովը, ու մեր դրդմած դեմքերը պիտի փոխե դալով մեզի երգնային քաղցր ժպիտմը, ու իր ներկայությունովը մեզի պիտի շնորե անժամանցելի, ան երևակայելի ուրախությունը երգնքի մեջ։ Այս փառավոր հույսը երջանիկ ավակայի համար մեզ ուրախ գաբրեցնե, նույնիսկ ամենադխուր բարականերու դակ, ու գոգնե մեզի խաղաղությամ թիմավորելու մահը, որ ջանցված է իբրև զար հորանքի թակավոր, երթալու մեր երգնային դունը, միանալու մեր սիրելի պրճին ու հավիդյան իրեն հետը լալու։ Այս երեգո իմ մախտանքս այն է, որ դերը մեզ բոլորս, բոլորս արժանի ունե երգնային այս պարքին։ Դերը օրհնեցես բոլորդ իր պարքին համար, ամեն։